Գեղարքունիքի մարզային գրադարանը տերյանական տրամադրությամբ է եզրափակում 2025 թվականի կրթամշակութային ծրագրերի շարքը։ Վերջին միջոցառումն իրականանում է գավառի պետական համալսարանի ուսանողների հետ գործակցությամբ՝ «Տերյանը ժամանակի և հավերժության միջև» խորագրով միջոցառմամբ։ Նրա ստեղծագործությունները մինչ այսօր հուզում են սերունդներին և մնում արդիական, անկախ ժամանակի փոփոխությունից։ Սիրով եմ ընդգծում, որ այսօր այս գեղեցիկ և բովանդակալից հանդիպման հեղինակը և կատարողները Գավառի պետական համալսարանի ուսանողներն են և ուսանողական խորհրդի նախագահ Լաուրա Մանուկյանի գլխավորությամբ։ Սա վկայում է, որ մեր երիտասարդությունը ոչ միայն ճանաչում է ազգային մեծերին, այլ նաև ստեղծագործաբար ներկայացնում նրանց ժամանակի շնչով։ Հայ պոեզիան մի նոր քնարականություն, զգացմունքային նոր որակ և շունչ ստացավ Վահան Տերյանի գրչի շնորհիվ։ Մեծանուն հայ բանաստեղծի ծննդյան 140-ամյակին նվիրված ցերեկույթի ընթացքում ներկայացվում են կենսագրական տեղեկություններ, հնչում են ընթերցումներ, բանաստեղծի կյանքին վերաբերող որոշ դրվագներ բեմականացվում են և իհարկե երաժշտական կատարումներ են հնչում։ Տերյանը ոչ միայն մեր գրականության ամենամեծ ու ամենաինքնատիպ դեմքերից է, այլև ամենից նվիրական, ամենից հարազատ և ամենից ջերմորեն սիրված պոետներից։ Նմանատիպ հանդիպումների կարևորությունը շատ մեծ է ուսանողության շրջանում, քանի որ ուսանողները կապ են հաստատում գրադարանի հետ, նման միջոցառումները խրախուսվում է թե գրադարանի կողմից, թե համալսարանի կողմից, և համագործակցության արդյունքում ուսանողները կարողանում են իրենց սովորածը ավելի հետաքրքիր և բովանդակալից կերպով ներկայացնել։ Գավառի պետական համալսարանի և մարզային գրադարանի սերտ կապի և բարեկամության կամուրջները նոր չեն։ Համատեղ իրականացված միջոցառումները փաստում են, որ կրթական առաքելություն իրականացնելու կոչված այս երկու կառույցներն էլ իրենց ջանքերը համատեղում են ի շահ պատանիների և երիտասարդների գրքասիրության, կրթության և ընդհանուր զարգացման։ Միջոցառումների կազմակերպումը առերեսում է մեզ մեր մեծերի հետ։ Դրանք կլինեն բանաստեղծներ, կլինեն գրողներ, կլինեն նկարիչներ, թե արվեստի այլ բնագավառի գործիչներ, դա առերեսումն է։ Մեր ուսանողները և գրադարանը ընդհանրապես վերջին 2-3 տարիների ընթացքում բավականին միջոցառումներ է կազմակերպում, և ես ուրախ եմ, որ այդ միջոցառումների առանցքը ազգայինն է։ Տերյանին նվիրված միջոցառմամբ Գեղարքունիքի մարզային գրադարանն ամփոփում է ողջ տարվա գործունեությունը։ Այն հագեցած է եղել ջերմ հանդիպումներով, հուզիչ պահերով, գրի ու գրքի կախարդական խորհրդավորությամբ։ Տարվա ընթացքում մարզային գրադարանը եղել է հայտնի և սկսնակ ստեղծագործողների ոգեշնչման աղբյուրն ու լավագույն բարեկամը, հանդիսացել է ամենաամուր կամուրջը գրքի ու գրքասերների միջև, ամփոփում է գրադարանի տնօրեն Մարիամ Համբարձումյանը։ Անահիտ Կարյան, Արփիկ Կակոյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։